Որոնք են այն առաջին նշանները, որոնք հուշում են, որ առաջացել է կախյալություն և վտանգ է ներկայացնում։ Կախյալությունը, որը վերաբերվում է սեռական բնույթի նյութերի չարաշահման հետ, ընդունվել է միջազգայինորեն որպես հիվանդագին խանգարում։ Ինչպիսի վարքագծային փոփոխություններ են նկատվում նման դեպքերում։ Թույլ չի տալիս նրան լիարժեք կատարելու իր ընտանեկան դերը, ազդում է իր աշխատանքային գործունեության վրա, ազդում է նրա տրամադրության և ամենօրյա կյանքի վրա։ Այն ավելի շատ հոգեբանական խնդիր է, թե ֆիզիոլոգիական։ Ուղեղի համար լրացուցիչ աղբ է, որի հետ մենք չգիտենք ինչ անել։ Եվ ինքը համարվում է հիվանդություն, որը բուժման կարիք ունի։ Գերբնական խթանները վիրտուալ տարբերակով ինքը արդեն սովորական հարաբերություններից հաճույք չի ստանում։ Որքան շատ է մարդը օգտվում, այնքան նրա մոտ իրականությունից մի տեսակ կարծես դերեալիզացիա է տեղի ունենում, կտրվում է։ Գիշերային զրույցներ։ Ուրբաթ, ժամը 20-ին։